Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ինչքան մոտենում են ընտրությունները, այդքան ձեր նկատի ունեմ նաև ձեր անձնապես եւ ձեր ղեկավարած ուժի եւ մյուսների միջև հերակա բանավեճերը շարունակվում են եւ դրա ֆոնին նաև ընտրական օրենսգրքում կատարված փոփոխությունը, որով արգելվում է անուններ, անձնանուններ օգտագործելը, հա, կուսակցությունների եւ դաշինքների, մասնավորապես Սամվել Կարապետյանի թիմը մեկնաբանում է, որ դուք եթե նախկինում վախենում եք նրա նկարից, հիմա վախենում եք նրա անուն ազգանունից եւ դրանով էր պայմանավորված հապճեպ որոշում կայացնել ընտրական օրենսգրքի փոփոխություններ իրականացնելը ես ձեր մեկնաբանությունը կխնդրեի այս առումով երկրորդը եթե ճիշտ եմ հիշում եկեղեցու բարենորոգման խորհուրդ կար երբ է վերջին անգամ այդ խորհուրդը նիստ իրականացրել ինչ փուլում է եկեղեցին բարենորոգելու ձեր ծրագիրը եւ շատ կարճ Դիանա Գասպարյան եթե չեմ սխալվում Էջմիածնի քաղաքապետը շարունակում է մնալ ձեր թիմակիցը որովհետեւ նա իր դեմ հարուցված քրեական գործը մեղադրանքը համարում է շոու եթե ընդդիմադիրներն անեին գուցե դա հասկանալին էր բայց ձեր թիմակիցն էլ անգամ դա որակում է շոու շնորհակալություն տեսեք շատ լավ օրինակ վերեցիք նախորդ օրինակի հիման վրա որովհետև երբ որ խոսվում է ընտրովի արդարադատության մասին այդ ձեր ասած օրինակը ցույց է տալիս որ արդարադատությունը Հայաստանում աշխատում է եւ կառավարող կուսակցության ներկայացուցիչների հանդեպ եւ այլ անձանց հանդեպ ես շատ լինում է որ նաև մեր քաղաքական թիմի ներկայացուցիչները կամ մեզ հետ աֆիլացվող մարդիկ որ անում են հայտարարություններ եւ այդ հայտարարությունները այսպես դառնում են քննարկման եւ շարժման առարկա ասենք որ ես առիթ լինում է ասենք ասում եմ իսկ ինչու հարգելի գործընկերներ դուք այդ հայտարարությունները տենց վրթովված իբր արդարության եւ անելիս չեք ասում, որ ձեր շրջապատի այսինչ մարդը վերջերս դատապարտվել է այսինչ հոդվածով, այն մյուսը նկատմամբ քրեական գործ է հարուցվել այսինչ հոդվածով եւ այլն եւ այդպես շարունակ, որովհետեւ հա լինում է, որ մարդկանց երբեմն թվում է, որ իրանք ԿՊ-ի անդամ են, իրանք ինդուլգենցիա ունեն, ոչ 2018 թվականից սկսած արդարադատությունը նույն կերպ մի մասն է անդիմադիր է դարձել, տեսել եք ասենք հոդվածը չգիտեմ ինչա, բայց բովանդակությունը կաշառք բանի, եթե չեմ սխալվում, ինչ որ ապրանք ներմուծել արտահանելու, բայց ձեր երազած կառավարող ուժը էտա, հա, որ ԿՊ-ից է, ուրեմն պետքա հիմել բան ամբիոններից դոշ են ծեծում։ Ինչ են դոշ ծեծում, որովհետև դատվում են։ Ոչ թե դատվում են, որովհետև ընդդիմադիր դարձան, այլ ընդդիմադիր դարձան, որովհետև դատվում են։ Երբ որ իրանք սկսեցին դատվել, այդ ժամանակ իրանք ընդդիմադիր չէին, իրանք երդվում էին որոշ անուններով, բայց հենց որ հույս ունենալով, որ այդ երդվելը իրանք իդուլկեցա, իրանք կարան կաշառք վերցնեն, իրանք կարան, չգիտեմ, ոչխարի արտահանում անեն ներմուծեն կամ արտահանվեն ներմուծեն, չգիտեմ, ոչ, այդպես չի, ինչ եկեղեցու խորհուրդը մշտական կապի մեջ է եւ մշտապես աշխատում է եւ զարգացումն է նա որ այդ օրակարգը ինչպես տեսել եք հույս ունեմ տեղա գտել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում եւ մենք դա նաեւ շատ կարծում եմ արդար է եւ ճիշտ է որ մենք այդ հարցն էլ ժողովրդի դատին ենք հանձնում եւ այդտեղ էլ ընտրությունները ունենալու են շատ կոնկրետ հետևանքներ Ինչ վերաբերում է վախենալուն, դե ես ասեցի ինչից եմ վախենում, ասել եմ արդեն, չէ ինչից եմ վախենում, նոր էլ ասեցի ինչից եմ վախենում, իրոք շատ վախենում եմ, ու այդ կոչերին չեմ կարողանում արձագանքել և տենց էլ գրել է, ախր վախենում եմ, ես ճիշտն ասած չեմ կարող ասել ինքը ֆորմալ կուսակցության անդամ է թե չէ, ես պայն պատրաստ չեմ Համեն դեպս ներգրաված չի որևէ ձևով, որևէ աշխատանք։ Հարցերի